Երևանի ավական ու արտահերտ ընտրություններում առաջադրված քաղաքապետի թեկնածուներից մեկը ամփոփելով քարոզարշավը ասել էր. «Այն իր ագրեսիայով, սոցիալական ցանցերով, կեղտով առանձնացավ նախկին բոլոր քարոզարշավներից եւ այն ամենանողկալի ինտրապայքարն է, որին մասնակցել էր»։ Քաղաքապետի թեկնածուներից մյուսի բարձրաստիճան կողմնակիցը միջդեռ ասում է, թե սրանք Հայաստանի առաջին ընտրություններն են, որոնք դուրս են քաղաքացիների իմացած տրամաբանությունից, որոնց արդյունքների վերաբերյալ չկա ոչ մի կուլիս սային պայմանավորվածություն, դավադրություն կամ խորաշվածություն։ Առաջին անգամ է, որ մասնակցող ոչ մի քաղաքական թիմ թատրոն չի խաղում, բոլորը գիտեն, որ թղթի վրա ընտրությունների արդյունքները գրված չեն։ Ինչպիսին է այս ընտրությունները ըստ Երևանի ավական ու արտահերտ ընտրություններում դիտորդական առաքելություն իրականացնողների։ Այս մասին Ազատության ուղիղ եթերում տեսակետների խաչմերուկ հաղորդաշարում զրուցելու ենք Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Յոնիսյանի եւ ընտրությունն է հասարակական կազմակերպության նախագահ Հարություն Համբարձումյանի հետ։ Հարգելի հյուրեր, ես անունները չնշեցի այն թեկնածուների, որոնցից մեջբերումներ էի անում եւ կառաջարկ որ դուք էլ չնշեք անուններ, որովհետև մեր այս հաղորդումը հերարցակվելու է նաև շաբաթօրը, երբ որ քարոզչությունը արգելված է, խոսենք ընդհանուր այն երևույթների մասին, որոնք արձանագրվել են այս քարոզարշավի ընթացքում։ Պարոն Համբարձումյան, ասում են, որ այս քարոզարշավը ավելի շատ նման էր խորհրդարանականների եւ Երևանի խնդիրները քարոզչության ընթացքում, այսպես ասած, ստորադասվել էին, արդեն դարձել էին մանրադրամ ու եւ կոշտ ռետորաբանություն եւ կոշտ դիմակայություն արկա, այդպես է իրոք ձեր կարծիքով։ Ճիշտ ասած, եթե մենք համապատենք այս քարոզարշավը անցած ընտրությունների քարոզարշավի հետ, ես պետք է ասեմ, որ մի քիչ, ոչ թե մի քիչ, այլ բավականին սա տարբերվում է ինչ առումով, որ չի երևում այս ընտրաշավի կարևորությունը, որովհետև ըստ ինձ արդեն ընտրազանգվածը կողմնորոշված է։ Այսինքն, չի կողմնորոշված ամբողջ կարծիքով տատանվող։ Ուրեմն տատանվողները շատ այնպիսի մի տոկոս են կազմում, որ կարելի է ասել ոչ։ Ես օրինակ հիմա մի իմանձնական մի օրինակ բերեմ, երբ որ ասենք ծանոթներով զրուցում ենք, ասենք մեկը ասում է, չեմ կողմնորոշվել, ում տամ իմ ձայնը, ասենք ես ասում եմ X-ին։ Մի անգամից այն 3-ը, 4-ը ասում են, իսկապես մենք էլ որոշել ենք եւ այլն եւ այլն։ Եվ ուրեմն այնտեղ ասենք մի երկուսը որ լրում են, հասկանում են, որ այս վիճակում պետք չի իրենք իրենց թեկնածուներին դիրքորոշում բացահայտել, որտեղ իրանք ներկային իրենց ուրեմն թեկնածուներին, բայց տեսան, որ ասենք կողմնորոշված է, եւ գիտեք ինչ, ես պատճառը գտնում եմ նրա մեջ, որ ի տարբերություն նախկինի, որտեղ կար ընտրակաշակ, որտեղ կար ուրեմն թաղի տղամերի ուղղորդում վարչական, այո, չարաշահումներ, այդ սպասումնային վիճակը ընտրողների, թե երբ կտան ընտրակաշակ, ինչքան կտան եւ այլն, այդ ժամանակ այս քարոզարշավների ընթացքում եւ ժամանակի ընթացքում նրանք կարող են փոխել այս դիրքորոշումը։ Հիմա արդեն բոլորը գիտեն ում են տալու։ Շատ լավ։ Երկրորդ հանգամանքը, հա, բացառությամբ ոնց որ մի դեպքի կարծես թե չեղան բանավեճեր քաղաքապետի թեկնածուների հետ, մասնավորապես Երևանին վերաբերող հարցերի եւ տեսլականների շուրջ։ Արդյոք սա բացական հանգամանք չէ մարդկանց կողմնորոշվել, օգտվելու առընչությամբ։ Բանավեճը ոնց որ թե կայացավ, դես ասացի մի դեպքի հանրային հերոստատեսության բանավեճից փոց։ Ստեյցիան, այո, ինչ որտեղ մտահոգիչ է, որ բուն բովանդակային հարցերը, այսինքն ճիղեմ ծրագրերը, որոնցով գալիս են, որոնցով փորձում են մասնակցել տեխնատուները, անցել են երկրորդ պլան, ես որպես, ճիղեմ, Երևանցի ընտրող կուզենայի լսել բոլորի ծրագրերը, բայց միաժամանակ իրոք ընտրողների ծանրակշիռ մեծամասնության կողմնորոշումը ավելի քաղաքական է, այսինքն իրենք գնահատական են տալիս ավելի գլոբալ այս կամ այն քաղաքական ուժին եւ ոչ թե կոնկրետ ծրագրերին։
Սա նաև ինչ որտեղ արդյունք է նրա, որ Հայաստանում այդ ծրագրերի ավանդույթը այդքան էլ ձևավորված չէ, հա։ Այսինքն դժվար թե հիմա ինչ որ մի ընտրող, բացի բոլորի ծրագրերը, եւ ասի, այ այս օրինակ ուզում եմ, որ տրանսպորտը այս սենս լինի։ Մի հատ նայեմ ով է տենց տրանսպորտ առաջարկում, գնամ իրան ընտրեմ։ Ես տենց մարդ համարյա չեմ ճանաչում, հա։ Այսինքն սա ավելի երկարաժամկետ, երբ որ արդեն կայուն հաստատված ժողովրդավարություն կլինի, հույսով եմ, որ շատ հեռու սարերի հետևում, ինչպես? Ապա հեռու ապագայում չի լինի։ Ահա, հույսով եմ, որ մոտիկ ապագայում կլինի, այդ ժամանակ արդեն ես հույսով եմ, որ մենք ունենանք այդ իրավիճակը, երբ որ մարդիկ իրոք կբացեն ծրագրերը եւ ծրագրերով կգան այն եզրահանգման, թե ում են ընտրում, բայց այժմ իրոք դա ավելի սենց նախ դրական ուրեմն միտումները արձանագրենք այս քարոզարշավի, հետո կխոսենք այն մտահոգությունների մասին, որոնք հնչել են այս պահին, երբ որ մենք խոսում ենք, ընդհանրապես երկու ընտրակաշարքի հետ կապված դեպքի մասին է, գոնե քրեական գործ է հարուցվել, հա։ Զգալիորեն նվազել են ոստիկանության գործողությունների դեմ բողոքները, էլի այս պահին չգիտենք քվեարկության օրը ինչ կլինի։ Դե ասում են, որ չկա նաև վարչական ռեսուրսի հարցը, մի քիչ ավելի ուշ, մի քիչ ավելի մանրամասն կքննարկենք, կարող ենք արձանագրել, որ այս իմաստով այս ընտրությունները ես գալի առաջընթաց են մեր նախորդ ընտրությունների համեմատ։ Այո, այդ առումով իսկապես առաջընթաց կա, որովհետև տեսեք, դուք ինքներդ նշեցիք երկու դեպք, դեռևս երկու դեպք։ Երբ որ եթե հիշենք, առաջներում քանի դեպքեր եւ բացահայտ, բայց քվեարկության նախորդորն էին ամենաշատը լինում, չէ՞, հենց կաշարքի։ Ուրեմն համոզված եղեք, որ նման բան չի լինի, չգիտեմ, համենայն դեպս այդ ժամանակ ես թեկուզ ես վեստում եմ իմ թաղը, ես հիշում եմ, թե ինչքան ակտիվություններ կար որոշակի մարդկանց եւ այլը եւ այլն, ցուցակագրումներ եւ այլն, տնից տուն գնալ, այդ լավ տղաներ եւ այլն, որը այսօր ես չեմ տեսնում, ինչ որ հանդարտ մտնոլորտ, հա, եւ այդ թաղի տղաներ եւ այդ բաները ես չեմ բացառում, որ կլինի 1-2 դեպք, բայց եկեք գիտեք ինչ կա, նորից եմ ասում, հիշելով անցյալը, այդ 1-2 դեպքը չի կարելի ինչ որ դրոշակ դարձնել եւ այլն։ Ես կարծում եմ, որ ինչքան էլ լինեն տարբեր դեպքեր եւ ընտրակաշարքի ձևեր, նորից եմ ասում, մարդիկ այսօր արդեն գիտեն ուր են գնալու, ում են քվեարկելու, եւ ոչ մի քարոզարշավային էս բաները, ոչ մի հերոստատեսային այսպես բանավաճեր եւ այլն, նստած մարդկանց մեջ այդ բանը չեմ փոխել։ Բայց ես նկատել եմ, որ ձեր կազմակերպությունը ավելի շատ ընտրակաշարքի վերաբերյալ ահազանգ էր, հատկապես ուժերից մեկի առնչությամբ խոստումների մասին էր, չէ՞, խոսքը դե։ Ըստ էության մենք շատ ենք ահազանգեր ստացել եւ բոլորը վերաբերվում են մի քաղաքական ուժի ընտրակաշարքի մասով։ Դրանք մենք մոտարապես հետևյալն ենք անում, խոստքը մի քանի տասնյակ ահազանգի մասին է, թե խոստում, թե արդեն տրված փողի մասին ահազանգ։ Մենք հետևյալն ենք անում, դրանք, որոնք որ ճշգրիտ տեղեկություններ են պարունակում, մենք փորձում ենք, այսինքն այդ մարդկանց հետ կոմունիկացիա շարունակել, մի քիչ ավելի ճշգրիտներ են, որոնք որ ճշգրիտ տեղեկություններ են պարունակում եւ ոչ թե աբստրակտ, չգիտեմ, մեր թաղում ընտրակաշարք են բաժանում, սկսում ես հարցնել, ով որ թաղում հասցե անուն եւ այլն, արդեն չեն տալիս տեղեկություն։ Այն դեպքերում, որտեղ ճշգրիտ տեղեկություններ կան, մենք դրանք թե փոխանցում ենք ոստիկանությանը եւ թե փորձում ենք նաեւ ինքնուրույն հետաքննել։ Ըստ էության այս պահի դրությամբ դեռևս բացահայտված դեպք չունենք։ Չկա։ Տեսեք, տարիներ շարունակ ընդդիմադիրները, երբ որ վիճարկում էին ընտրությունների օրինականությունը, միշտ դժգոհում էին վարչական ռեսուրսի չարաշահումներից եւ սլակները ուղում էին բարձրաստիճան պաշտոնյաների մասնակցության ընտրաշավին, որ նրանք քարոզում էին իշխող կուսակցության օկտին եւ ուղղորդում էին քաղաքացիների ընտրությանը։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ գործող վարչապետը շատ
անմիջական եւ շատ մեծ մասնակցություն ունեցավ դրաշավին եւ ինչպես պնդում են ընտրություններին չի մասնակցում, այս միուժի անունը կարող եմ տալ, ինչպես նշվում է ՀՀԿ-ի փոխնախագահ Արմեն Աշոտյանը, ինքը նշում է, որ անգամ վարչապետի 100 օրվա պաշտոնավարման միտինգին, որը ըստ նրա կազմակերպվել էր պետական բյուջեի միջոցներով, Նիկոլ Փաշինյանը չխոշեց իր թեկնածուի քարոշություն անելուց։ Հիմա հարցս հետեւյալն է. արդյոք համարում եք դուք, որ այս առումով կա անդրական օրենսգրքի հոդված 23-ի առաջին մասի պահանջների խախտում, ըստ որի քաղաքական, հայեցողական, քաղաքացիական պաշտոններ զբաղեցնող պետական կամ համայնքային ծառայող հանդիսացող թեկնածուների նախընտրական քարոշության համար որոշակի սահմանափակումներ կան? Օրինակ, ես ասեմ, որ ճիշտ ասած, վարչական այդ ինչպես նշեցիք ռեսուրսների օգտագործումը ես համարում եմ, որ չի կարող դա չլինի եւ ոչ մի հասարակարգում եւ ոչ մի ուրեմն այլ ժամանակներում, որովհետեւ եթե հիշենք անցյալը, տեսեք, վարչապետը ասենք գնում է որևէ միջոցառման կամ որևէ հյուրեր ընդունում ինքնաթիղից կամ որևէ միջոցառմաներ գնում եւ այլն, միշտ ընդդիմությունը դա դիտում էր որպես քարոզարշավի ընթացքում եւ այլն վարչական ռեսուրսների օգտագործում, տեսեք, նախագահին ցույց տվեցին, վարչապետին ցույց տվեցին եւ այլն եւ այլն, կան իհարկե նման բաներ, բայց իհարկե ինչ վերաբերում է ներկայիս վարչապետի ուրեմն այդպես ակտիվ մասնակցությանը, ուրեմն այս քարոշչությանը, ես գտնում եմ, որ այո, դա կարելի է ուրեմն ինչ որտեղ անվանել վարչական ռեսուրսի օգտագործում եւ ճիշտ ասած, գիտեք ինչ, ուրեմն կան նաև այնպիսի ուրեմն արտահայտություններ, այնպիսի ելույթի մեջ կան այնպիսի տեքստեր, որոնք կամ չեն վերաբերվում ուրեմն տվյալ քարոշչության եւ այլ, բայց ասվում է, այլ չեմ ասում բաներ, որը ճիշտ ասած պարոն Փաշինյանը պետք է իմանա, որ ինքը արդեն վարչապետ է եւ արդեն պետք է մի քիչ ոչ թե ասենք ելույթներում ցասում եւ ինչ որ բան արտահայտի ընդհանրապես, այլ մի քիչ ավելի ուրեմն խոսի ընտրած քարոշության մասին կամ մի թեկնածուի մասին։ Բայց այս մասով հետեւյալն է, էլի իրավիճակը, ինչ ասել է վարչական ռեսուրս, դե որպեսի հասկանանք ինչ ասել է վարչական ռեսուրսի չարաշահում, պետք է սահմանենք վարչական ռեսուրսը դաստիության հանրային ռեսուրսն է, հանրության սեփականություն հանդիսացող ինչ-որ մի բանը, որի չարաշահումը արտահայտվում է նրանով, որ հանրային սեփականություն հանդիսացող մի բանը օգտագործվում է ինչ-որ մի կուսակցության համար։ Հիմա վարչապետը կամ իր խոսքը ինչքանով է հանրային ռեսուրս, միջև երեկոյան ժամը, այսինքն աշխատանքային ժամին, նա հանրային ռեսուրս է։ Եթե վարչապետը աշխատանքային ժամին զբաղվում է քարոշչությամբ, ապա դա հանրային քարոշչության միջոր մի կուսակցության համար, ապա դա իրոք հանրային ռեսուրսների օգտագործում։ Շատներով, բայց վարչապետը ընդհատելով ուղղակի ուզում հիշեցնել, որ նույն փաստարկը, որ իրանք աշխատանքային ժամերից ազատ են, բերվում էր նաև նախկինում, բայց վստահ եմ, որ դուք այն ժամանակ այդ միջամտությանը այլ կերպ եք արձագանքել։ Շատ ավելի լուրջ բան էր տեղի ունենում նախկինում ստեյության ինստիտուցիոնալ գործողությունները եւ քարոշչական գործողությունները չէին տարբերվում, հա, չգիտեմ, վարչապետ Կարեն Կարապետյանը գնում էր իբր ինստիտուցիոնալ ինչ-որ գործող ծառայողական պարտականությունները կատարելու, բայց իրականում քարոշչություն էր անում, դա ուր աշխատանքային ժամին միջալուց աշխատանքային օրերը, բայց կներեք, նախկին վարչական ռեսուրսի չարաշահումը, որը կար նախկինում, անհամեմատելի, ուղղակի անհամեմատելի է, հա, երբ որ դպրոցների տնօրեններին ասում էին, տնօրեններն էլ, չգիտեմ, ուսուցիչներին ասում էին, պետք է մեր համար ձայն բերեք, թե չէ խնդիր կունենանք, երբ որ, չգիտեմ, Զիբիլիքսի դեպքը, հա, որ ոստիկաններին, մյուսներին ասում էին, պետք է ձայն, դա անհամեմատ է, մենք դրանց ինչ որ բաներ են քննարկում, որ իրա ծավալով
անգամ եթե կա, հա, թե ինքը չի անցնում նախկինում մեղածի 1% նույնիսկ։ Որ չի անցնում, պարոն Միաննեսյան, ես ձեզ հետ 100%-ով համաձայն եմ, ուղղակի ես էլ ինձ էլ են ուրեմն հասել տեղեկություններ, որ ոչ թե կրթության և գիտության նախարարությունից են զանգում դպրոցի տնօրենները և այլն, այլ կառավարության աշխատակազմից են զանգում եւ գիտեք ինչ ոչ թե ասում են գնացեք այլ վարչապետը մասնակցելու է լավ կլինի որ ուրեմն բազմամարդ լինի այսինքն կոնկրետ ոչ ասում են սրանք ընտրեք ոչ են եւ այլ ոչ են այլ տեսեք ավելի համեստ եւ ավելի շատ զգուշավոր բան որ վարչապետը ես ասեմ հետեւյալը մենք նման տեղեկություն չենք ստացել բայց եթե կառավարության աշխատակազմից զանգում են դպրոցներ եւ հենց աշխատակազմի չգիտեմ ոչ թե ուղակի աշխատակազմի աշխատողները զանգում են դպրոցներ հենց աշխատակազմից չգիտեմ աշխատակազմի հեռախոսներից զանգում են դպրոցների տնօրեններին եւ ասում որ այ վարչապետը գալու է այս քաղաքական ուժի հանրահավաք նախընտրական հավաքին եւ լավ կլինի որ բազմամարդ լինի ապա դա ոչ միայն իրավախախտում է դա հանցագործություն է եւ ես խնդրում եմ եթե նման տեղեկություններ ունեք փոխանցեք Եթե նման տեղեկություններ ունեք, փոխանցեք ոստիկանությանը կամ հատուկ քնչական ծառայությանը, որովհետև դա հանցագործություն է, ընդ որում եթե դա մի դեպք չի, այլ մի քանի դեպք է, դա արդեն ծանր հանցագործություն է։ Չէ, այս առումով ես ասում եմ, եթե տեղեկություններ կա, դա անպայման պետք է ստուգվի։ Դուք ասում եք ազանգեր կան, որ ընտրակաշարք են բաժանում։ Այո, եւ մենք դա փոխանցում ենք ոստիկանության։ 10,000 եւ այլն, բայց ասում եք, հենց մոտենում եք, մարդը ասում է, չէ, նման բան չի եղել։ Իհարկե, հիմա իմ ասածը ի՞նչ էր։ Մենք ինչ տեղեկություն ստանում ենք, որը իր մեջ հանցակազմը պարունակում, մենք փոխանցում ենք ոստիկանությանը։ Հիմա ես ձեզ նույնն եմ կոչանում։ Եթե դուք տեղեկություն ունեք, որ կառավարությունից զանգում ու նման բան են ասում, ապա դա հանցագործություն է, նորմ ծանր հանցագործություն եւ դուք ոչ միայն իրավունք եւ դուք այլ դուք նաեւ պարտավոր եք դրա մասին ձեր ունեցած տեղեկությունները հանձնել եւ հայտնել իրավապահ մարմիններին, հա՞, տվյալ դեպքում ուրեմն ոստիկանությանը կամ կարծեմ այդ գործերով քնչական կոմիտեն է զբաղվում 149-ի պրիմ 1 հոդվածով կամ քնչական կոմիտեին, այսինքն եւ սա պետք է ստուգվի, որովհետեւ իրանք ունեն լծակներ ինչ որ բաներ ստուգելու, բարձելու շատ ավելի շատ քան մենք ձեր հետ։ Ահա, տեսեք։ Եվ վարչական ռեսուրսի մասով ես պետք է ասեմ, որ մենք նաեւ նկատել ենք դեպք, այսինքն մենք ստացել ենք միանգամից 3000, բավական հետաքրքիր էր 1 օրվա կտրվածքով, որ Երևանի քաղաքապետարանի կառուցվածքային ստորաբաժանումներից մեկում աշխատողներից պահանջում են, որպեսզի իրենք անպայման քվեարկեն եւ նաեւ ձայներ բերեն կուսակցություններից մեկին, ընդ որում խոսքը իշխանության կուսակցության մասին չէ, խոսքը այն կուսակցության մասին չէ, որ գործադիր իշխանությունն է այժմ ղեկավարում։ Բայց մաս է կազմում այդ իշխանությունը։ Այո, բայց կոալիցիայի կամ այդ կառավարության մաս է կազմում այդ ուժը։ Ուրեմն այդ տեղեկությունները հիմա ըստ էության ստուգման փուլում են եւ մենք բնականաբար դա մեր պարտականությունը, հենց մենք նման ինֆորմացիա ենք ստանում, դա ըստ էության ինֆորմացիա ծանր հանցագործության մասին։ Շատ լավ։ Այդ փոփոխությունների արդյունքում այդ հանցագործությունը դառնում է ծանր հանցագործություն եւ մենք ոչ միայն իրավունք ունենք, մենք պարտավոր ենք այդ մասին մեր ունեցած տեղեկությունները հանձնել իրավապահներին եւ նույնը ձեզ եմ կոչանում, եթե իրոք կառավարությունից դուք տեղեկությունն եք, որ զանգել են դպրոցներ, հանձնեք դա իրավապահներին այդ տեղեկությունները։ Երբ որ կճշտվի 100% հանրաց եւ այլը եւ այդ դա իրավապահներն են ճշտում եւ այլն։ Դա իրավապահներն են ճշտում։ Եթե դուք ստացել, հիմա գիտեք ինչա, ոնց որ ես լսեմ, որ ստեղ մարդ են սպանել, Եվ ասեմ, այ որ ստուգեմ, համոզվեմ, որ մարդն սպանել, իմ աչքով տեսնեմ դիակը, նոր կհայտնեմ ոստիկանությունը։ Մի հանգամանքի վրա ոստիկանությունը ստուգում է։ Հիմա նույնը ձեր դեպքում, դուք ասում եք, որ կառավարությունից զանգում են դպրոցներ եւ ասում են, որ գնացեք հանրահավաքի նախընտրակ կուսակցություններից մեկին, դաշինքներից մեկին նախընտրական հանրահավաքին, որին վարչապետն է մասնակցել։ Դա ծանր հանցագործության մասին տեղեկություն է, հանձնեք, խնդրում եմ։
իրոք խնդրում եմ հանձնել իրավապահներին։ Ձեզ ահազանգ տվող բոլոր այն կաշակները, որ մի կուսակցություն բաժանում է եւ այլը եւ այլը, խնդրում եմ հանձնել ոստիկան։ Իհարկե հանձնում եք, բայց դա ասում եմ, հիմա ես ահազանգ եմ ստացել հեղախոսով, բարոյան Նեսան, ես ինչ իմանամ, ինչքանով է դաստույք, ով էր այդ զանգահարողը։ Մեր ստացած ահազանգերի մասով։ Մեր գործը հանձնելն է ոստիկանությանը, ոստիկանությունը ստուգում է, այո, կարող է իրականությանը չի համապատասխանում, բայց ես հո քննի չկամ օպեր չեմ, ես քննություն անեմ։ Մենեզ վերջում ես մի հանգամանքի վերաբերյալ եմ առաջարկում խոսենք, մարդու իրավունքների պաշտպանն եմ մշտադիտարկում անցկացրել եւ որ նրա հրապարակած հայտարարության մեջ ընտրությունների քարոզարշավի վերաբերյալ նշել էր, որ արձանագրվում են անհանդուրժողականության, վիրավորանքի եւ նույնիսկ պառնալիքների ակնհայտ աճի միտումներ, որոնք առավել ցայտուն արտահայտված են սոցիալական ցանցերում, դա բացասաբար է նրա ազդում համերաշխության մթնոլորտի վրա, ընդ որում զգալիորեն ավելացել են վիրավորանք պարերունակող այնպիսի մեկնաբանությունները, որոնք արվում են առերևույթ կեղծ օգտատերերի կողմից։ Դու գիտեք, որ հատկապես մի քանի թեկնածումներ ավելի շատ էին բողոքում, որ պետական մակարդակով դա կազմակերպված երևույթ է, որ կա հազարից ավելի ինչ-որ ֆեյքերի ցանք, եւ իրենք նույնիսկ ներկայացնում են դա միջազգային կառույցներին։ Հիմա այդ անհանդուրժողական մթնոլորտը դուք դիտարկել եք սոցիալական ցանցերում։ Գիտեք, այս նախ ուրեմն այն ասացը, որ գոյություն ունի սև ու սպիտակ եւ այլն, մենք մեր հանրությանը պետք է ուրեմն նախ բացատրենք, որ նման բան չկա, մեկ կարելի ասել զուտ այսօր քաղաքական, օրինակ ես սենց եմ ասում, ասում եմ, որ ես տեսնում եմ մշուշ, այդ մշուշի մեջ ես ոչ մի գույն չեմ տեսնում, ոչ սև, ոչ սպիտակ, ոչ կանաչ, ոչ կարմիր, այլ երբ որ կլնեն արտահերտ խորհրդարանական ընտրություններ, այդ մշուշը կցրվի, այդ ժամանակ արդեն կտեսնենք ինչ գույներ կան, սև, սպիտակ, կարմիր, կանաչ եւ այլն։ Այսինքն այսօրվա այդ ձեր ասածը գալիս է նրանից, որ չգիտես ինչու պաշտպանի ասած, չգիտեմ ինչու հենց ի սկզբանե է սև ու սպիտակը մտավ ներս եւ սկսեցին մարդիկ մի քիչ չարանալ եւ այլն։ Եվս մի մեջբերում իր հայտարարությունից եւ ավարտենք հաղորդումը, այդ մասիններ էր խոսել պաշտպանը, որ պետք է իսպառ վերացնել հասարակությունը խմբերի բաժանելու միտումները, եւ դա առավել վտանգավոր է, երբ արվում է հանրային գործիչների կողմից, այս երևույթը խնդրահարույց է երկրում մարդու իրավունքների պաշտպանության ողջ համակարգի տեսանկյունից, սա մեջբերում էր։ Դուք ինչպես եք գնահատում, արդյոք այս ընտրություններին համար կարելի է բնորոշ համարել հասարակության բևեռացումը, որը եկեք արձանագրենք, որ նախկինում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ այդ չափ ցայտուն սրված չի արտահայտվել, դա բնորոշ է եղել առավել նախագահական հանդրություններին։ Ես ուղղակի ուզում եմ մենք հետևյալը հասկանանք, որ նախկինում միակ ընտրությունները, որտեղ հասարակությունը կարծում էր, որ ինչ-որ բան կարող է փոխվի, եւ ինչ-որ հույսեր էր կապում ընտրությունների հետ, նախագահական ընտրություններն էին, հա, 2008 թվականը, 2000, բոլորը, հա, որ մեկն էլ թվարկեմ, բոլոր նախագահական ընտրությունները առանց բացառության ընտրություններ էին, որոնց ժամանակ հասարակությունը ընտրություններից ակնկալիքներ ուներ։ Այս ընտրությունները առաջին ոչ նախագահական ընտրություններն են գոնե իմ հիշողության մեջ, որոնց հետ հասարակությունը հույս է կապում։ Հիմա եկեք ազնվությամբ ասենք, 17 թվականի Երևանի ավականի ընտրությունները կամ 13 թվականի ավականի ընտրությունները, ոչ մեկ այդ ընտրություններին լուրջ չէր վերաբերվում, հա, բոլորը գիտեն, որ չգիտեմ, կանխորոշված է արդյունքը, ոչ մեկ հիմա կանխորոշված չէ ձեր կարծիքով։ Ես հետևյալն եմ ասում, ես չեմ ուզում արդարացնեմ այդ ագրեսիվ եւ ոչ կոռեկտ կոչերը, բնավ, եւ ոչ էլ ուզում եմ արդարացնեմ վիրավորանքը, ուզում եմ սոցցանցում լինի, ուզում եմ որտեղ ուզում եմ լինի, ես չեմ ուզում դա արդարացնեմ, բայց ես ուղղակի ուզում եմ բացատրեմ, թե ինչու է դա տեղի ունենում, որովհետև մարդը ինքը ինչ որ կուսակցության համակիր է, նախկինում ինքը կասեր, հա դե մեկ այս կուսակցությունը պարտվածա կամ մեկ այս կուսակցությունը հաղթածա, անիմաստ է ինչ որ բան անելը, իսկ հիմա, քանի որ ինքը գիտի, որ ոչինչ կանխորոշված չէ, որ ինչ որ բան նաև կախված է իր խոսքից, իր ակտիվությունից, ինքը փորձում է ինչ որ բաներ անել, ինչ որ մեկը դա անում է կոռեկտի մեջ, ինչ որ մեկը դա իր մակարդակին համապատասխան։ Ես այս մասով նաև ասեմ, որ մենք
նախընտրական քարոշության փուլում մեդիա մոնիտորինգ ենք անում, որի մեջ նաև մտնում է սոցցանցերի դիտարկումը։ Նաև մենք մոնիտորինգ, ռոպոգանդայի մոնիտորինգի ստորաբաժանում ենք, որը միշտ է դա անում, եւ այդ ֆեյքերոյի ֆեյքերով կուսակցություններին թիրախավորելը մենք տեսել ենք ոչ միայն մի կուսակցության հասցեին, մենք առնվազն 3 կուսակցությունների, ու կուսակցությունների slash դաշինքների հասցեին տեսել ենք բավականին ծավալուն ֆեյքերով արշավ ապատեղեկատվության տարածում, վիրավորանքի տարածում, ծաղրանքի տարածում։ Ես պետք է ասեմ, որ այն կուսակցությունը, որ դրա մասին ահազանգում է, իրոք բավականին ճշմարտություն կա իրանց ասացի մեջ, բայց իրանք միակ կուսակցությունը չեն, որ թիրախավորվում է, իրանց մրցակից ուրիշ կուսակցություններն են թիրախավորվում։ Չէ, ուղղակի ծաղրանք բան էլի տանելի է, բայց ինչ որ անձնական վիրավորակներ են շատ գրեի եկել են, այդ արդեն մի քիչ չափանստում է, թե չէ ծաղրանք կամ եւ այլն։ Շատ լավ։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատության ուղիղ եթերում տեսակետների խաչմերուկում այսօր հանդիպեցին Երևանի ավականու արտահերտ ընտրություններում դիտորդական առաքելություն իրականացնող Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Յոաննիսյանը եւ ընտրությունը քոննե հասարակական կազմակերպության նախագահ Հարություն Համբարձումյանը։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։